Ոնց կարելի է այդքան անելիքի մեջ զբաղվել ոչ մի բանով։ Այս մասին գրել է «Իրազեկ և պաշտպանված սպառող» հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը։ Գաղտնիք բացեմ, երբ օրվա մեջ մի քանի զանգ կամ նամակ եմ ստանում, որոնք կապ չեն ունենում աշխատանքի հետ, օրվա վերջում նկատում եմ, որ այդ օրվա գործը կիսատ եմ արել։ Չեմ դժգոհում ոչ զանգերից, ոչ նամակներից, նորմալ է ու պետք է լինի, բայց դե չարած գործից չեմ կարողանում չնյարդայնանալ։ Բնական է, ամեն զանգից ու նամակից հետո մի քանի րոպե էլ տանում է կտրված մտքի թելին վերադառնալը ու հանրագումարում դա արտացոլում է պրոդուկտիվությանդ վրա։ Ինչու հիշեցի և ինչու ժամանակ ծախսեցի սա գրելու համար։ Երկրում գործ չկա անելու, որ առաջին աշխատանքային օրով լույսը բացվում է ստատուսներ գրելու վրա ժամանակ ծախսելով։ Ի դեպ, այս գրառումն անգամ եթե ցանկանամ, աշխատանքային է՝ բացահայտել և հանրայնացնել չի կարելիները։ Ոնց կարելի է այդքան անելիքի մեջ զբաղվել ոչ մի բանով, նշել է Պիպոյանը։ Մարինե Դվոյան, Արարատ Գրիգորյան, Եվրամեդիա 24։